Գլխավոր տվյալների ընտրությունը։ Ուրեմն, ես ուղղակի չեմ կարող չանդրադառնալ այս հարցին, որովհետև բազмиից է զզակնարկել եմ, ասել եմ, աչքեր, աչքեր ակրետոնը, երբեմն շատ པարզ եմ ասել, ոչ թե կամ ասեմ շատ པարզ եմ հասկացրել, այսպես ասած, թե որ ոլորտները ովա վերահսկում նախկիններից եւ ինչու է այդպես տածվում։ Եվ ահա, տեսեք։ Ինչ ասաց իշխանությունը։ Ուրեմն, այդ պատգամորական խմբակցությամբ հավաքեցին աչ, զախ, էսկո, մենք օմ հանեցինք միշտի աղբորը, այ միքշի, մենք ն Կարելի նախարա, նախարար է նախարարը, դրան չարժ փոխ նախարարը եղի, նոր իմացան որ Միքայել Մինասյանի միշիկի ախպերն է, նոր իմացան։ Հա, հիմա, այն որ ասենք սուսուփուս հելո គիրը համար աշխատում է։ Ի դեպ ասեմ, շատ նախարարներից էլ ավելի համեստ էր պահում իրան, կամ շատ ավելի այսպես ասすմա գոնե չէր խոսում որ շատ թեման չբռնեինք դրան, կոպիտ ասած աշխատում էր սուսուփուս չերևալ։ Դե ճիշտ է չերևալը։ Էս է իր վիճակում ճիշտ է չերևալը։ Եվ ինքը չերեր։ Հիմա։ Ինչ է տեղի ունեն ասացին որ հաջորդը պետքa լինի կուսակցական գործիչ անպայման պետքa լինի կպ քաղաքացական պայմանագրի կուսակցությունից ապրտադիր մենք ներուժ ունենք մենք եւ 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 հիմա այստեղ հարց ա ցակում գնացին եկան իրաց ներսից պայքար սկսեց են արփի դավոյան չգիտեմ գիտեք մամուլը գրում էին այնտեղ մի կատաղի վիճակ էր ասում են այնտեղ ներսում հա թեկնածուներ եւ այլ եւ այլն Փաշինյանը արեց լուրջ իմիտացիա, թե իբր այո, իրանք են ընտրում նախարարի։ Ինքը ուզում էր ցույց տալ, թե իրոք Փաշինյանը կամ իրա թիմն է ընտրում նախարարի։ Վերջում ում ասացին նրանը դրեր։ Հիմա գնasteք ինչ։ Հիմա Ինչն է իրավիճակը, էստեղ ցիծաղալու։ Ամեն ամենազավեշտալին է սարը, որ КПԱԿ-անները իրոք մտածում են, որ եք ինչ-որ որոշում են կայացնում։ Ասիկա КПԱԿ-աների լուրջ մտածում են, որ իրանք ասենք լուր ու չգիտեմ, այնտեղ տարբեր է, դես հետաքրիր անուններով ասենք, չգիտեմ, Արփի Դավոյան, Ժուլ Հակյան, Մարիա Կարապետյան։ Ասիկա իրանք իրանք լուրջ մտածում են, որ իրանք ինչ-որ լուրջ ասեն վերակատարում ունեն այդ կուսակցության մեջ կամ իրանք ինչ-որ լուրջ կարան որոշում կայացնեմ, կարի են եւ այլն, հա։ Գլոբալ Hello, Maria Karapetyan, guidenk inch gtsi mech a Pashinyan-e yev yev en khagakantsyune vor u tavela, asenk khagakakan elit an espes asenk vos te Pashinyan-a, uram bnakanabar na et qeroghnerits' a, et ugutsyan qeroghnerits' a, regionalizmi, espes, amenavat zevi regionalizmi, ha. Yev ima inch a teghyunen, tesek, ov a srpui Galiana? Lav a, ara hents Iran-ken batsa, etum Iran-s Iran-s Khalas TV-na batsa aiten. Uraman yev inch a teghyunen? Tesek, Ուրեմն, Գալյանի Ամուսինը եղել է Սերգ Սարգսյանի վերاسգողության ծառայության նախկին ղեկավարը, պեկ նախկին նախագահ Հովանես Հովսեփյանի Թիկնազորի անդամներից մեկը։ Հələ ոչինչ, որ Ամուսինը Թիկնազորի անդամներից մեկն է, այդ կարੜ պատահաբար լիներ, բայց ինքը 32 տարեկան է, ինքը արդեն բարձր պաշտոնների ա Ինքը ամուսնու ժամանակա կար, որքան հասկանում եմ Սերսարքին ժամանակա մտա համակարգ, իզդուք գիտեք, այն ժամանակ համակարգ մտնելը, այն էլ է, ասում է, այտենց չէր, ինչ որ ջահելա, հա համասարա ավարտելա ፓստորեն, այտենց մի անգամի տեղավոր են։ Նա տարած ամ է այնպես են պատկերացում։ Հիմա բայց Դայլ Միկոմ, ուրեմն ամուսնու հայրն էլ Հովսեփյանի warlord-ն է։ Ուրեմն Հովանես Հովսեփյանը Սերսարքսյանի ամենամստահղացի անձանցից մեկն էր։ Ուրեմն երիտք չի եղել ավերահսկողության ծառայության պետը, աշխատում մի հատ է գնացել է պեկ նախագահ։ Հիմա ո՞վ է լսում, որտե՞ղ, որտե՞ղ է Հովանես Հովսեփյանը։ Չկա։ Բայց ինքը չի իմանա, որ ինքը շատ կարևոր է, հիմա դերակատարություններ ունի, շատ կարևոր հարցերով է զբաղված, օրինակ։ Հիմա։ Այսինքն դուք ազատվեցիք միշիկի աղբորից, մերեցիք դրեցիք Սերսար Եվ վերահսկողության ծառայության պետի մարտուն ծτεուսյան որը փաստեն ընտանիքով աշխատել Հովանես Հովսեփյանի մոտ ու այն որ գիտեք քպայականներ ասում են պետի քպայից լինի ուսակցական դինի եւ հիմա հարցնում են աշխատակազմի ղեկավար Արայի Խարությունյանը թե Արայի Խարությունյանը ինչ թե մալայ Խարությունյանին թվումա ինքը Եսպես իմ կարծիքով էլ ինքը իր մասին շատ تنس լուրջ գիտական բարձր կարծիք ունի էլի ես չգիտեմ ասում եմ դեստեացյան նա մեր թիմակիցն է ես համաձայն եմ Արայիկ Հարությունյանից բայց այդ դեպքում կարող է པարզվի որ դուք Նիկոլ Փաշինյանի այդ մասի միասին Սերգ Սարկիսյանի թիմակիցն եք եթե դրամոբանությամ գնանք հարգելի Արայիկ Հարությունյան Իսկ եթե չէ, դուք այդպես ասելու եք, որ այդպես չի։ Ուրեմն այսպիսի կարծիք հայտնել արմենը, ասկա ըստ էության դիմակիցը ո՞րն է։ որ նա, Ասել եք կուսակցական, ինչի՞ չի դառնում КП անդամ Սրփույի Գալյանը։ Ուրեմն Սրփույի Գալյանը կարող էր դիմում գրել, տա ձեր դեմքն է փրկել, դառնալ КП-յական ու դառնալ նախարար, բայց ո՞չ։ Բայց ո՞չ։ Եվ Եզրակացությունները թողնում եմ ձեզ։ Բայց այս պատմության մեջ ինձ ամենաշատը ուրիշ բանն է դուր գալի։ Այսինքն Նիկոլի фанаտիկները, որ ասում են՝ դու չգիտես, մեր վարչապետը ուրիշ ձև չունի, չի, չի կարող եւ այլն, օ՜, գիտես, մեր վարչապետն է երկիրը ղեկավարում, մեզ տանում է դեպի ութ, դուք չգիտեք, անգամ բայց, ձեզ ով է տանում։ Բայց ես անդրադառանում եմ ձեզ ով ուրա տանում։ Հիմա տեսեք, 32 հայ մյա գալյանը, այս հիմա մենաս իրացած հատվածն է։ Ո՞ւշ կսկսենում այս հատվածը અમાեր։ Գլխավոր դատախազությունում կարծեմ տեղականն է հետ դատախազի, բայց այդ ընդհանրապես ինքս հետաքրքրի։ Գիտեք ինչն է համակարգել։ Համակարգելը ապորինի ծակման գույքի برնագանձման වලորտը։ Այսինքն այն වලորտը, որտեղից պետի Սերգ Սարգսյանից եւ իր թիմից գույք վերցնել։ Եվ հիմա այս մարտուն տանում են դնեն արտարադրության նախարար։ նա Հիմա գիտեք իզնիշն է հետ արկիր։ սու, Հիմա սուսուփուս Մի հատ մարդ կը նշանակեն Սրբուի գալանի տեղը, որ պետքա ուրեմն Ապոլինի գույքի համակարգվում զբաղվի գլխավոր տվյալահավատությունում։ Ու ես բացարձակ բացարձակ չեմ զարմանա, որ parzvi, որ դա էլ, չգիտեմ, Սերսարքսյանի միուս ինչ որ մի պաշտոնյայի հարազատ ու մոտիկ Տիկնազորի պետի հետ կապվածը կամ ինչ որ մի ձև սերսաքսենետ կապված է որտեւ ապորինի գույքի բրնակազմման වලորտը ձմ դա շատ լույս වලորտ է հարագելի եւ սիրելի հետեւորներ հետ եւ դժվար թե դա տրամադրեն ինչ որ մի անիմաստ կբյականի կամ իմաստավոր կբյականի էական չի սա այսպես -որ որբիսի որբիսի այս տրամբանական կապը ձեզ ներկայացնեմ բայց այս այս սա շատ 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 ու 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 մեջ եւ այլն եւ այլն։ Անտեղ այլ, չգիտեմ իրար մեջ, Անդրանիկ Քոչարանեին հանուն չի եւ հանում, եւ այլն, Խարամյան, այլ, Հովիկ Աղազարյան, մի κιնո, մի ինչ-որ բաներ իրար մեջ եւ վերջում նշանակողը նշանակվեց։ Սա էսպես։ Հիմա ուրեմն ուրեմ վերջում, ուղղիղ երկու հարցի քարտը ընդրադառնում եւ այսօր ցես ուրեմն հանգիստողն եմ։ Ուրեմն Հակոբ Արշակյանը մասնակցել է Ասիան երկրների համաժողովին, որտեղ մտնում է Թայլանդը, Ինդոնեզիան, Մալայզիան, Սինգապուրը, Ֆիլիպինները։ Իդեպ այդտեղ բազմաթիվ դիտորդներ կան, Ռուսաստանից են գալի, Չինաստանից են գալի։ Այդ ասիան երկրները էստեղ մենակ Սինգապուրը կա ಇಲ್ಲಿ, առանձնացնել մեկ էլ ինչ որ, միտեղ Մալայզիան։ Ֆիլիպիններից, Ինդոնեզիայից, բանից էստեղ ծովը ճողոպրում են, մենք տեսնում ենք, այդ ասենք իրավիճը կը նայվ Թրամփը այդ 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 մասիցաբողոք էստեղ, չի գիտեմ, ենքան Ֆիլիպիններից մարդ կա, դուք չեք Ա բացառուցապս Սինգապուրն է երևի այստեղ, որ ասենք գալիա համարելបាន։ Եվ առաքչատարն է կարծում հենց է սառումով կնի Սինգապուրը որպես ամենազարգացած երկիր այս հատվածի։ Մնացած բոլոր երկրներից փախնում են մոտավորապես։ Ա այո, մի քիչ այստեղ տարբերություն կա, ասենք, չի գե մալայզիա մի քիչ ալի զարգացած է եւ այլն, ասենք, հա, համատած Ինդոնեզիայի կամ կամ չի գե դեմ Ֆիլիպիների համատ Ինդոնեզիան կամ եւ այլն, բայց գլոբալ գլոբալ տխուր վիճակը։ Հիմա ինչ ասում Հակո Պարշակյանը, ասում է որ Ինք շատ ողքեւորած եկել է։ Հա իդեպ է այտեն հավաքն է Լաոսում, որտեղ ինքը Սիդինփինից փորձում էր համոզել, թե բայց եկեք խաղացած հաճմելու կմիջին միջած կսարկենք Նիկոլ Ներասը, որ ինքը գնա այնտեղ Փաշինյանի խոսքերը փոխանցի, որ մենք պատրաստ ենք այդ միջին միջածը դառնալու ձեր համար դուք մեզ փող տվեք։ Դե այդ փողն էլ իզը ասեցի չկրկնեմ։ Դե ինչ կանեմ ասել, թե այդ միջին միջածքը, որը դառնում է մեկ ճանապարհ մեր գոտումս, ինչ ճակատագիրը առջնացել պետությունների, ինչ ճակատագիր են առջնացել։ បាន կկ, է արժանացել։ Մեկ հələ դեռ կանդրադառանք դրա ժամանակ, հելի կգա, նոր հոդվածներ կբերեմ։ Եթե տենամ լավ չի յուրացվել այդ ինֆորմացիան անպայման, որովհետև դա վտանգավորագույն բանն է այդ խաղացան խաչմերուկը մեզ համար։ Վտանգավորագույն այն այն ձևով որ իրանք են առաջարկում։ Հիմա Մա, ու ոսմա ու تنس ոքե որված պատմումա որ այ հենց այդ տեղ մենք պետք է գնանք դա այ մենք շատ գիտեք ինչ ասարմենը մեք շատ մոտ ենք իրանց մոտը ասում իրանց ուրեմն նախ եվրոպային դու ցտեության ավելի մոտ ես, է սկսեն գտեղից եթե տարածքայինովա իսկ եթե դու բարի է հոկեբանական մենթալիթ մենթալիտետի առ մովա հակոբ արշակյանը ուրեմն ես հակոբ արշակյանում ցանկանում եմ իրայանքի ոչ հատվածը մնացած ապրի ֆիլիպիններում այսինքն Այո, այնտեղ լավ, ես չգիտեմ, այնտեղ ճիշտ է, կարող աշխատանքի խնդիր լինի կամ բանը չհարմարվի։ Չնայած այնտեղ, գիտեք, այդ տարածաշրջանը հայտնի է տրանսֆերով, այսինքն, երբ որ վիրահատություն են անում մարտի, գիտեք, turistները գնում են, այնտեղ բավականին զարգացած է այդ աշխատանքը։ Այո, ես խորով չեմ տալի, ուղղակի ասում եմ, այնտեղ գիտեմի ինչն է ավելի բան այդ իմաստով։ Եվ ես իրեն ցանկանում եմ, որ ինքը որպես մոտ գաղափարական parti moda antunel Asian երկրները, ուրեմն բացի Սինգապուրից, այնտեղ իրան շատ կլինի։ Ես իրան, մենասից ցանկացած երկիր կարアントրի գնա այնտեղ ապրի, ու մեզ չպարտադրի, մեզ եվրոպացիներից չպարտադրի, ասենք որ մեզ Թայլանդը կամ Ֆիլիպինները մոտ են գաղափարապես կամ մենթալիտետով, հա, այդ իրան են մոտ, դա իր անձնական կարծիքն է, ինչքան ուզում է թող մոտ լինի, մոտի չափել կա, ասում, տարբեր աշխատանքներ կա, կարա անհասանելի մոտ լինի այսպես հաջորդը Արարատ Միրզոյանի հայտարարությունը հայց ցեղասպանության ճանաչման օրակարգը։ Սա գիտեք կորնա, սա սա այնվոր, չգիտեմ, կատաստրոֆայա, որը ը ասումա որ ցեղասպանությունը այլևս մեր առաջնահերթությունը չի արտաքին քաղաքական։ Նախ իհարկե դաշնակցությունից է հարցը գնացել, ես չգիտեմ պայմանավորված է եղել այդ հարցը, որտեղ էս հասկանում եմ որ ընդք լավ پاسերով իրար այդ խաղում են, բայց ეს ըստ էսսի հարցի իմացтал, սա catastrophe-ა։ Նախ ես ըստ էսսի հարց իմա ეს իրավիճակում տալ չեր կարելի։ Երկրորդը. ուրեմն ես հասկանում եմ, որ ეს վերջին շրջանում Թուրքիան եւ Ադրբեջանը կտերի, ուրեմն հատկապես եվրոպական եւ արևմտյան ճնշումների ֆոնի կատերի կներեք այդ բառն եմ օգտագործում դե գիտեք հավիք ուտ հասկացությունը բանը բանեն ներֆերվերք որ կա չէ ասենք բան այն որ չի գիտեք այդ կազմակերպումեն պարադների ժամանակ կամ չգիտեմ պտոների ժամանակ եւ այլնն է եւ ասենք կൂട്ടա որ լցնում են մեր դեմը հա եւ հլդ դեր ամերիկյան ឥտրությունների արցունքները պարս չի ադրբեջանը գնում է մարոկոյի հետ նոր ռազմական պայմանագիր ա կնքում ալիևը ա ատամները սրան սпасում է եւ ու տրամփը երբ է գալու որ հարցակվի իր պլանները ռազմական դասավորի, իրանք մեր բոլոր զենքերը ասենց վայրենք դնում կամած կամած լուր չկա թե ինչ պրոցեսները ճիշտ օնակում եվրոպական դատարաններում ընդհանրապես հայտնի չի ասենք ինչա կատարվում, ինչի արցախ հայերի վերադարձի օրինական վերադարձի հարցը դրված չի։ Անչի ենք մենք հրաժարվում ծավասpanությունից։ 10 օր հետո կարող է մեզ համար իրավիճակ փոխվի։ Մենք ենք չենք ամեն ինչից հրաժարվում, ոչ մի բան դրա դիմաց չստացած, ոչ մի բան, 0։ Եվ ամենակարևորը, որ այս վերջին շրջանում իրանք փորձում են նորից որպես առավելություն ներկայացնել համանոզատումը تابուշում։ Նորից եմ ասում։ Ուրեմն, ամենակարևորը, այնտեղ մենք ունենք տարածք, որը Ադրբեջանը չի վերադարձրել։ Ես սա չեմ դատարելու, չհիշատակել, որովհետև մենք տվել ենք, իրանք չեն տվել։ Նորից եմ կրկնում՝ դպրոցի ու եկեղեցու հարցը, իմ խորին համոզմած եւ իմ կարծիքով, իրանք ապասերով խաղացին Բագրատի հետ։ Որ տեսեք, եկեղեցին դառնում է մսկիթ, դպրոցը չի գործել ու եւ այլն, այդպիսի թեման չկա, իրանք էլ լավ գիտեին որ չկա, եւ նրանք եւ նրանք։ Բայց ի՞նչ արեցին։ Լրջագույն ձևով Բագրատը օգնեց Փաշինյանին։ Այսինքն, իրանք շատ լավ գիտեին որ դպրոցն էլը մնալու հայկական, եկեղեցին էլը մնալու հայկական, բայց որபிսի դուք չնկատեք, որ այդ համանզատումը եղավ, մենք 4 գյուղ տվեցինք, իսկ մեր տարածքները չվերադարձրեցին, հորինեցին, գիտեք, ասում են որ ձեր եղածը, ձեր ունեցածը, ձեր դասական օրինակ։ Խափեցին, թե բա հեսա պայքար հետո որ Փաշինյանը կանգնյացի ինչ տեսակ դպրոցը մնաց հայկական եկեղեցինэл չդարձավ մսկիտ։ Բայց ի սկզբանե այդտեսի հարց չի եղել, հասկանում եք, ձեր վրա ձեր ունեցածը վաճարեցին։ Էդքան բան։ Դասկացեքի՞ չկտրվեց Սրբազան Բագրատ Գալստանյանը և Փաշինյանի թիմակիցները միասին գեղեցիկ پاسերով խաղացին գեղեցիկ կոմբինացիա, որ պսի փակեն դար աճկերը, որ դուք չտեսնեք, որտեղ մեկ մի հատ ահրելի կտոր տարած կունենք, որ մեջ չեն վերադարձել Տավուշից։ Զայսպես։ Եվ ասեմ ավելին։ Եվ ասեմ ավելին։ Ա մեր հյուրերի մեքը դուք գիտեք, որ ուրեմն ասաց երկու անգամ ինքեերում ասելա, որ Տավուշում եղելա զորա շարժեր։ Ինչոր մի բան կպաթը այդ նշանները այդ բան ոչ միայն չի փրկելու։ Ընդ որում նորից եմ կրկնում, քանի որ կա Իրանի գործոնը, Ադրբեջանը շատ մեծ հավանականություն կա, որ չի հարցակվի այնքան հավանականություն, որ նախիջևանից էլ կմտնի, կոմիցիա կմտնի, բայց ավելի հավանական տարբերակը, որբսի Իրանին շատ չներացնեն այս իրավիճակում, օրինակ մտնել նույն Տաուշից ու Գեղարքունիքից, ապարտադրել կապիտուլյացիա եւ ստանալ այդ ճանապարը առանցյունիկ մտնելու այսինքն ստանալ մի chance կառանցյունիկ մտնելու եւ սա ամենահավանական տարբերակներից մեկն է կի չբացառել ոչ մի տարբերակ բայց սա ամենահավանական տարբերակներից մեկն է եւ վերջում ես այսօր բայց լայվը քեզ րափակեմ հետեւյալ բորելի հետեւյալ ուրեմն հայտարարությունը որը շատ կարեւոր է գիտեք եվրամիության բարձրագույն պաշտոնյաներից մեկն է եւ ասել է հետեւյալը որովհետեւ այս ռեգիոնալիստներին այդ իրंचं ալիքով քարուզողներին որ այտեսեք մենք կարող ենք հավ սրա հետ համ նրա հետ բա օ գիտեք մենք բոլորի հետ պետք է հարաբերություն զարգացնենք զարգացրեք իսկ borը ինչ ասում վրաստանի համար չի կարելի սերտ հարաբերություններ ունենալ ռուսաստանի հետ եւ անդամակցել եվրամիության չի կարելի։ Այսինքն իրանք շատ լավ գիտեն Եվրոպայի դիսկորսումը եւ եվ իրանք շատ լավ հասկանում են եւ իրանք անում են ամեն ինչ եւ այ հենց սա գլխավոր ապացույցներից մեկն է, որ իրանք ընդհանրապես Եվրոպա չեն էլ գնալու, ոչ էլ պատրաստվում են, որտեղ այնտեղ ամեն ինչ օրենքով ա, որովհետեւ այնտեղ դեմոկրատիան այնքան է, որ չի կարա օրինակ Գյումրիում, ասենք, նախկին Սերսարքսյանի, ուրեմն, ԲՀԿ, ՀՀԿ, չգիտեմ, ինչքան նախկինների տեղած համագործակցած ինչ որ մեկի դաշինքը դառնա, ուրեմն, բան Խաղակի ռեկավար Բալասանյանն Դաշինքի մասին է խոսքը։ Բալասանյանը ինքը շուտվանից միացել նրանց դերում էստեղ ճողքյանքավարում, վստահեմ որ ճողքյանքավարում էստեղ։ Կասկած չունենanak։ Հիմա նոր քրական գործել հարուցել, ժամկետանցել կփակվի այդ քրական գործը, որտեղ հիմա Բալասանյանն Դաշինքը խելո գնաց, ինչպես հասկանում եք։ Ոչ մի առարկություն բան չկա։ Սուսուպուս վերկացան ու գնացին հասկանու եք հիմա եթե մենք ժողովրդավարական երկիր ենք ինչի մենք չգիտենք ո՞նց կարող է քաղաքական պրոցեսը այսպիսի անտրամաբանական անիմաստ լինի հիմա քանի որ սուսուփուս պրոցեսներա ու ասենք դեռ որ հարցնում էս, չգիտեմ, վարչապետին հարցեցին, ասเปսք ինչա տեղի ունենում Գումրիում, վարչապետներ թե իրայի այդ բա հա ո՞նց որ վարչապետները ասես ինչքի ինչքի չա ու տեղի ունեմ Գումրիում ոչ մի բան ոչ մի բան տեղի չի ունենում Ուղղակի չգիտեմ ի՞նչ է։ Ասենք ես ուրեմն եթե դուք չեք ասում ի՞նչ է, ես կարամ ընդհանրեմ, ուրեմն ինչ որ պայմանաբար ոցունեցել ինչ որ կամ դուք չեք կամ ինչ որ մեկը կամ ինչ որ հիմնտրությունների ց առաջ ինչ որ դասավորությունն է փոխվում ուրեմն ինչ որ կամպրոմատ եք ունեցել կամպրոմատը բացել եք քրական գործ հարուցել եք այդ բանը ասել եք նայեք հիմա վաղտ արդեն պետք է գնանք հելոքսուսում որտեղ էս էս մենք ձեր վրա ունենք ուրեմն գնում եք թե՞ չի խնդրեմ ունենակ ու մենք նոր ընտրություններ կանենք ու նոր ուրեմն ձևով կդասավորենք ու իշխանություններ այսինքն կարող եմ չի այդպես ենթադրել կարող են։ Բայց ասեք, ո՞նց կարող է ժողովրդավարական երկրում այսպիսի անիմաստ պրոցես լինի։ Եկ երկրի երկրորդ խաղակում մեկը մի օր արտանստել է ասում է՝ «Օ՜, քրական գործը հարուցվել է Բալասանյանի վրա, ոչ մեկ կոմենտ չի տալիս, Բալասանյանն դաշինքից սուսպենս է, այսպես ոչ մի լուրջ ինֆորմացիա չկա, սուսպուզ դնում են վայր հատ մանդատները դուրս են գալի»։ Ո՞նց կարող է դա լինի ժողովրդավարական երկրում։ Դա կարող է լինի, օրինակ, եթե երկրում կան շատ ջրի շախմատիստներ, գլխավոր ջրի շախմատիստի գլխավորությամբ։ Հա։ Դա, Դա կարող է լինի, ասենք, երկրում, որտեղ բան, առաջի երեք նախագահները ուրեմն, ուրեմն, սաղ երկիրը կերել են ժամանակի ընթացքում եւ եղել են ռուսաստանի գործակալներ։ Այդպիսի երկրում կար այդպիսի բան լինի։ Եվ հիմա սաղ կոմպրոմենտներն ու շանտաժները, սաղ ամեն ինչը իրան ձեռը նույնպես շառնակում են պահել սաղի վրա եւ այլն։ Եվ ինչ որ կաթողիկոսի հետ հանդիպում են ինչ որ հարցեր են լուծում, ինչ որ բաներ են որոշում։ Այսինքն, պաշտոնյաները են փաստորը ցեղության նշանակում, ինչքան որ կան հսկանում էս, որքան տեսնում էս կառավարության կազմից, մեկը նախագահա նշանակում իր սրտի առողջապահության նախարարի նշանակում, մեկը, ասենք, չգիտեմ, դատական համակարգ, չգիտեմ, դտտեսական համակարգ չգի համակար, եւ այլը եւ այլը եւ այլը։ Լավ ասում արմեն Հովանեսյանը, Կապակուսակցիոնա որտեղ միփոխ նախագահականը բհական աղել միփոխ նախագահականը հհական Թե վարչական անդամներից մեկը հստակ չեմ հիշում ոնց է իհայտ մոնց մոտըն էպես է քսիմի